Բարև ձեզ, ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Նեմաժոր YouTube-յան կանալում, ձեր հետ ինչպես միշտ Դավոն է։ Այսօր նկարում ենք իմ կանալի երկրորդ Mercedes-ը, W218 կուզով Mercedes-Benz CLS 550 AMG, նույն ինքը բանան։ Ուրեմն խոսանք այս ավտոյի հետևից։ Неожиданно մտնեց, բայց դա մեզ չի խանգարում, մեր մոտ սաղ գծին է։ CLS բանան հետևի կողմից մի հատ հրաշք մեքենա, որ ուտելու հետև ունի այս ավտոն։ Այս ավտոյի հետ այն որ դաժե ախպեր Հորոսարև սրանից այն կողմ հետևը իմ համար ավտո չկա, շատ սիրուն է։ Այս ավտոյի հետևը այն որ մի հատ искусство է, որը որ շատ ավտոների հետ չկա։ Այս ինչ ծանոթ ավտո է։ Я с девчонками за чашкой чая, как в сериале Sex and the City. Ընկեր ես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես չես անում։ Обзор ենք նկարում։ Դե մենք էլ ենք նկարում։ Մենք էլ նկարենք, ախպեր, իրար հետ։ Նկարենք։ Ժողովուրդ մի քիչ մաքսիմալնի ուժեղ բան է։ Ուզում ես ելնենք ընդ մի հատ սիրուն լույսի տակ նկարենք։ Սկսենք։ Պատահական կերպով մեր վիդեոյին է միացել Կավկազ Project-ը։ Ճիշտ է ասում։ Չեմ խաբում։ Շատ պատահական, ով գիտեր որ գալու ենք բան։ Այսօր ես ներկայացնում եմ W218 կուզով CLS-ը 550 AMG-ն է, 2012 տոլի 3 թիվը։ Կանամ կարճ ասեմ, ներկայացնում եմ Lexus GS Sport, F Sport ավելի կոնկրետ։ Բայց նայ խոսքի հիմը բանանի հետ գոնե ասոցիացվում է, ֆրուկտի հետ կարող են տեղը բերել։ Էսի ախպեր։ Ավտոն ինչի հետ է ասոցիացվում։ Ախպեր, խոսքի այս ավտոն ինքը կոմֆորտ է։ Խոսքի այս ավտոն նստում ես, Անջտ եկա պետք մեկ։ ինչ ասեմ, ժողովուրդ ջան, ես խոսքի CLS-ի մասին շատ-շատ բաներ չգիտեմ։ Կարամ ասեմ, ախպեր, CLS։ Սա սկսենք, ախպեր։ Դու ոնց ասես դու Lexus-ի մասին լավ է տեղեկացված ես։ Շատ-շատ եմ տեղեկացված, ախպեր։ Ես ավտոոլորտի այն մեծերից եմ։ Հələ մի րոպե, ինչ կարաս հետը տես ընկերես։ Ոգիր, կարաս խոսքի մեկ-մեկ դավոյի վրա է պայես, խոսքի ես ախպերն է կարա մեկ-մեկ ի վրա պայես, ոգիր տենց է։ Всё, это իդեալական։ Շատ հեռու գնացիր, շատ հեռու գնացիր։ Հիմա կելեթանք այս ավտոների հետևը կանգնենք, տնենք կումն ավելի շատ սիրուն։ Կելեք։ Բայց դու ոնց որ փոխման արա, հա, որ եկանք հետև, այն դեմը ավելի լավ, չէ՞։ Չէ, ախպեր։ Չէ, ընդհանրապես։ Ասենք, այս ֆարերը աշխարհում իմ ջոգելով տենց մարդ չկա, որ այս ֆարերը, հետևի ստոպերը չիմանա։ Այս ֆարերը օրինակ Camry-ի հետ կարաս մի քիչ տենց շփոթ։ Ապա չէ, այս ստոպերը ընկեր իդեալական տեսք է տալիս ավտոին։ Ոնց կես ավտոից է սկսե։ Կարանք ախպերս, մի հատ ձենը։ Ապա ձենը ընկեր, ես ձեն չեմ անում, ախպեր, այն, խուսեմ։ Ձենը ձեն չես Ոսկե, բայց այս ավտոն ասում կոմֆորտ է։ Դեք էլ մի հատ ձենը լսենք, հետո կոմֆորտ Դավայ։ կարադառնում։ Ոսկե, Ի դեպ դու սրանք լինում են միկրոֆոնս կմոտ։ փուչիկներով, ոնը փուչիկ չի լինում։ Անում եմ միկրոֆոնը։ Չէ։ Լսվելու է։ Դավայ։ Շաշ չո, Շաշ չո։ Արա միկրոֆոնը ճավիր, բա։ Չէ, ընկեր, լավ է։ Ակուրատ Ինչ է, բայց արած, ժողովուրդ ջան։ երկու հատ downpipe արած։ Բայց անկեղծ ասած, խոսքը այս ավտո հետևն էլ դուր գալի։ Այս ավտո հետևն էլ։ Բայց ամենաշատ սիրած ավտոն, որ խոսքի իրա տենց հետևը դուր է գալի F10-ն է։ Ինչ ով ինչ ուզում է թող ասի։ Я волна, Я волна։ Новая волна։ Я волна։ Խոսքի այս ավտոյի վրա ես շատ լեգենդեր լսել եմ Վենգելբիից։ Վենգելբին դե պարզ դե ով է, Հայաստանից շատ քիչ մարդ գիտի, երևի թե չգիտեմ։ Ծանոթ եմ ախպերս Վենգելբի, զանգով եմ։ Համեր, քեզ ցավոտ։ Բա Բերդում շատ են։ Էսի 5 ու 5-ն է։ Էսի 4.7 biturbo է ախպերս։ Ախի գրես։ CLS 550-ը 4.7 biturbo է, 402 ձիауժ։ Էսա ձիաուժերը չգիտեմ, բայթեմ 200 պլյուս է, հաստատ 220-ից, հա, Էսի Էս ինչ մոտոր է։ 3.5-նոց վայթեմ, տոլի 3-նոց։ Կոնկրետ չեմ հիշում, բայց ախպեր, էս ավտոն ասում կոմֆորտ է, արդեն պադկաստ ենք, կոմֆորտ է, ոչ ոչ բռում է, ոչ։ Տուրբոյ շվոցի համար լուբոյ ավտո հետ կփոխեմ։ Չէ, դե շվոց է, սի յուրատուկ շվոց է։ Սիկալարն է։ Վերջում որ անում է։ Հիմա ժողովուրդ ջան, այս ավտոմեքենան, այս երկու գեղեցիկությունները, գեղեցկությունները ժողովուրդ ջան։ Մտի մտ թույն երգի տակ մտ մտի, ինչ անենք, սկսենք։ Գնա։ Ինչ ես բզբզում, ապա, ինչ է։ Իրես, բան է։ Ապա էդի տենց չի։ Չէ, չէ, ուրիշ, էս էլ բան ունի ախպեր։ Մատնետ։ Թարշ պա, դա էդի։ Ախպեր կարամ 0.5-ով տենց անում է, որոսարպես ռակուրս։ Ինչի լավ երգես դրա պես։ Նե, չէ։ Ջան։ Այդ լավ երգ է։ Գիտեմ։ Օ, էդի դիր ախպեր։ Աուտ, լավ սենց։ Սկսենք։ Գնաց։ Գնաց։ Հա, ընկեր, հիմա զգաս կոմֆորտը։ Դե հələ ոնց չենք զգացել ախպեր, բայց Սե ընկեր ես։ Սկի զգանք ինչ փափուկ ախպեր։ Բայց Ձեն չկա։ Սալոնը դուր գալիս է, չի։ Կոմֆորտ ենք խոսում։ Lexus ենք խոսում։ Որակը Toyota-ից լավն է։ Ձեն չկա։ Յանում։ Հիմա ձեն չկա։ Միկրոֆոնը բեր։ Չէ։ Ասենք ինքը այնքանով կոմֆորտ է այս ավտոն, որ խոսքի հեսա պարկած մլեցի մոտով ասենք, նա ինքը ինչ փափուկ է։ Այն օրը XM-ով անցա, մեջքս ցավաց։ Դա XM ենք խոսում ախպեր, խոսքի։ Այս էդ հա, ախպեր, սա։ Պեդալը չէ կպենք, երբ sense փչում է պեդալը վրա ոտով։ Ասի զգանա ինչ փափուկ է։ Ջոգիր։ Ապա դա միշտ Ընդամենը։ արամները փոխելու է ոնց։ Չէ, ընկեր։ Լխկոց կա։ Բերդ խեղված։ Սրա շարաբուղն ընկեր այնքան թանկ է, թանկ հաճույք է։ Ախպեր, այս ավտոն ձեն ա պետք։ Պալուբամը, բայց դե խոսքի այն կոմֆորտ ենք խոսում ախպեր, էս Բայց չի էլ սազելու էդ էլ ասում։ Հաստատ։ Ոսկի սրա սպորտերը, էս հիմա նկարասեք այդտվին, սրա սպորտերը, այն որ F սպորտը, F սպորտը էդի հաշվի MK է։ Դե էս էլ ախպեր F սպորտ։ Այս կոմպլեկտացիան ա։ Հա, դե կոմպլեկտացիան դե հա, դա պալուբամը։ Բայց խոսքի F սպորտ որ ասվում է, ախպեր F սպորտ նշանակում է բան էլի, տենց միշտ քաշող այն որ խոսքի մարդկանց մարդասպանություն ստեղծող ավտո է։ Շարադրություն ասեցի։ Հա, չէ։ Պարսևակ եմ ընկեր ես։ Եթե ուզում եք հետևեք Չարենցին, Կավկազ Project-ին։ Դիմեք ինձ ախպեր։ Նույն բաներն է, հələ մի քիչ ավել է։ Երկը ոնց որ փոխել, ըլը ցավը տանեմ մեռնեմ քեզ, давай, задний давай, братишка։ Дай место։ Այս ավտոից է։ Номера почитай, брат. Братуха, Да. лучше с чертями на гелике, чем с друзьями на велике. Да без проблем, брат, я тебе вообще չեմ դուք չեմ խոսում, բայց օքեյ։ Եթե կուզենաք ավելի շատ վիդեոներ Կավկազ Project-ի հետ, Այո։ իրականացնենք մեր ալիքներում, Այո։ պատպիսկա, լայքեր, ամեն ինչ ընդերայխոս բան։ Այո։ Կոմֆորտը զգացինք։ Հիմա անցնելու ենք մտ անցնենք այն հրեշի կողմ։ Ախպեր, սրա լույսերը ոնց էր ընկեր։ Հիմա խոսքի մի քիչ։ Ախպեր, էս ինչ է ընկեր, գիր կարդալ լույս, ախպեր։ Ընկեր ասա, նայ, AMG-ն է քեզ բարևում։ Վարած ես։ Պրոստը այս ավտոյի մինուսը։ Այս ինչ է ինձ։ Ախպեր, դրա կայֆեն է, որ խոսքի չտեսնում ես ընկեր, ընկնում է։ Օրա, բա սենց մի հատ խրտ BMW-ի պես չլինի, այս ինչ է ընկեր։ Դա ինչ արած ախպեր, հիմա էդ է։ Կայն սպորտ է մենք։ Հա որ։ Ընկեր, այս ավտոն հանգիստ չեն քշում։ Բռ։ Դուռդ բաց անգեր։ Ո՞ւմ է իմը։ Հա, չէ, հետևինը։ Հետևի նստող ջան։ Խելացի ավտո է ցույց է տալու։ Նեցիմներ է ցույց տալի ախպեր, յանա բան ասել էլի։ Արա ընկեր, այն էս բան ցույց չի տա։ Չէ, լավն է, լավն է։ Էս ավտոն թսում է ընկեր։ Այն ինչ է, այդ բակավը բաձշկետ է։ Չէ, լավն է, լավն է, լավն է, լավն է։ Տեսար, տեսար, Օրա, չորությունը սիսթեմը զգացիր ընկեր։ Բայց հետևը խաղ։ Չորը ծնուս զգացիր, բայց լավ քաշում է անկեղծ։ Ճիշտ է, ճիշտ։ Հոսկեն օրը էս մատ վիդեո եմ նկարել, ախպեր BMW-ը, գիտես ոնց է ողոր ֆրցնում, զուտ թեթև գազ եմ տալի։ Ես էլ ա կարող ախպեր։ F12 white։ Ես էլ ա կարող։ Չէ, չէ, պետք չէ, ախպեր, կարաս թե զուտ գազ ես ջոգեր որը թեթև ֆռալ բա։ Էլի կարում է։ Կարում է, բայց էս բանը USB-ն որ անջտեինք։ Դե գեր, իր անվտանգությունն էլի բան։ Ոսկից թե BMW-ով ընկեր, բեսեմ քաշեց։ Ոսկի այդ BMW որ նկարում է, ախպեր։ Հսոց անջտեք էլի։ Ընկեր, ավտոն ասում էլի չէ։ Տենում ես ընկեր, տենում ես ընկեր, չորությունը զգում ես։ Ախպեր, զատո հետևից ստոպեր ես իրեն։ Դες վերևում ակուրատն ելենք։ Անկեղծ ժողովուրդ ջան, այս ավտոն ինձ դուր է գալի իրա բռոցով։ Շատ լավ է, ինքը դուր է գալի ահա որ ինձ իրա բռոցը մենակ, օ, էս ինչ Challenger է։ Ինձ հենց լավ ավտոն ինձ եղել։ Ասաց։ Իսկի ինձ Lexus-ին է դզում, որ ինքը շատ կոմֆորտ է, խոսքի կարաս, խոսքի այդ ավտով ելնես Ախպեր, բայց երկար ճամփա է ոչ բան չի։ Դե հա, ախպեր, խոսքի ես Lexus-ով վայթեմ 10-ի տակ անցը տոլի 5-ի տակ չեմ հիշում։ Այս ձեննա։ Նա դե։ CLS ենք խոսում, ախպեր ես։ Անկեղծ շատ է դուրս գալիս ավտոն։ Այս ավտոն շատ է։ Այս ավտոն աղջկեքի դուր ավելի շատ է գալու, ես ասում։ Էս էլ ախպեր դուր գալի, էս էլ լավ դուր գալի, ախպեր, ինչ ես խոսում։ Էս ախպեր Lexus ենք խոսում։ Ժողովուրդ ջան, եկեք սենց բան խոսենք։ Մոտավորապես մի քանի շաբաթից իմ ու Նեմաջորի մոտ ըլլելու է շատ ուժեղ վիդեո, շատ ուժեղ, որ համարյա սաղ սկսել են քննարկել։ Հիմա այսքանով ավարտում ենք մեր վիդեոները, այս մի քիչ կարճ էր, զուտ տենց թեթևակի տենց ցույց տվենք էլ ինչ է կատարվել, որպես սպոյլեր, շնորհակալություն ջան։ Ժողովուրդ ջան, հանդիպել ենք մի քանի շաբաթից, ըլլելու է թույն վիդեո իմ ու Նեմաջորի մոտ, այսքան։ I'm so, so.